Յանսպիրեյշն գրուպ, սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը Շուշիի գործած հագուստի համանուն ընտանեական արտադրամասի վերակազմավորման սոցիալական ձեռնարկ է, որը գործում է 2015 թվականից։ Ընտանեկան փոքրիկ արտադրությունը նոր եռանդով ու ավելի մեծ արտադրամասով վերաբացվեց արցախյան երրորդ պատերազմից հետո։ Մեծացել եմ մի ընտանիքում, որտեղ մայրս գործում էր ու ես էլ գործել սովորել եմ ու շատ սիրում էի, մենք միշտ մեր տանը փոքրուց գործում էինք։ Ես հասկանում էի, որ սա այն արժեքն է, որ պետք է գեներացնել, սա այն էներգիան է, որ պետք է գեներացնել ու ճիշտ մատուցել։ Եվ դրա համար 2015 թվականին բացեցի Inspiration բրենդը։ Իհարկե ընտանեական էր, փոքր էր, ունեին քիչ աշխատողներ, որոնք որ աշխատում են մեր համագործակցության սկզբունքներով։ Պատերազմից հետո, երբ որ արդեն կար ընդհանուր Արցախում ընկճման միտումներ, թե հոգեբանորեն, թե տտեսական առելի ընկճում կար, մի խումբ սփյուռքահայեր մտածեցին, որ պետք է բիզնեսի զարգ հաղորդել, և մի քանի ծրագրերից, ներկայացված մի քանի ծրագրերից նրանք հավանեցին մեր ծրագիրը և ընտրեցին, առաջարկեցին ինձ վերաբացել մեր արտադրամասը արդեն ավելի կորպորատիվ, ավելի արտասահմանյան միտումներ և ավելի պրոֆեսիոնալ ձևաչափով։ Ճիշտ ասած, սկզբից էլ համաձայնվեցի, որովհետև Inspiration-ում ես հենց սկզբից դրել էի հոգի, որը իմ համար շատ կարևոր էր, միշտ ես ունեի հզոր ու հստակ զգացում, որ արցախցի կինը ամենակարող է և արցախցի կինը ստեղծող է։ Եվ արցախցի կնոջ համար պետք է ստեղծել այնպիսի հնարավորություններ, որպեսզի նա կարողանա լինել աշխատունակ, լինել լավ արձատրվող և կայուն հոգեբանություն ունենա։ Ընկերության արտադրանքը հասանելի կլինի ինչպես Արցախում ու Հայաստանում, այնպես և արտերկրում։ Պատվերների ողջ գործընթացը կկազմակերպվի օնլայն, ինչը հնարավորություն կտա ապրանքատեսակը հասանելի դարձնել արտասահմանյան սպառողին։ Մենք արտադրում ենք հագուստ կանանց, տղամարդկանց և երեխաների համար, այսինքն հագուստ ողջ ընտանիքի համար։ Հագուստը բոլորը գործված են և ունենք նաև մոդելներ, որոնք կոմբինացված են։ Բիզնես տեսակետից ելնելով, ցավոք ես չեմ կարող ձեզ ներկայացնել մեր մոդելները, որովհետև դա աշունձ մեր հավաքածուի էսկիզներն են, որը կատարում են մեր մոդելավորողի կողմից, մշակվում է մեր կայքը, որով պետք է իրականացնենք վաճառքները։ Մենք չենք նախատեսում, որ այստեղ կունենանք մեծ վաճառքներ, բայց հույս ունենամ, որ կունենանք վաճառքներ։ Ինքը միջինից բարձր սեգմենտ է, այսինքն mass market և lux market-ի թաղանթներն է ինքը պատում, բայց որը որ մտածում եմ, որ Արցախում այդքան էլ շատ չի վաճառվի, բանավոր մենք արտահանել ԱՄՆ, Ռուսաստան և Եվրոպա։ Inspiration ընկերությունը կարևոր գաղափար է որդեգրել, ասել ոչ թուրքական արտադրությանը։ Արտադրամասում օգտագործվող բոլոր նյութերը բերվում են արտերկրից։ Արդեն շահագործվում են Արցախ հասած սարքավորումները, որոշներն էլ տեղում կլինեն առաջիկա ամիսներին։ Սարքավորումները ձեռք ենք վերել Երևանի մասնագիտացված խանութից, որոնց հետ ունենք պայմանավորվածություն ու համագործակցում ենք արդեն իսկ մի քանի վերջին ամիսների ընթացքում։ Որոշ մասը սպասում ենք գիսաավտոմատ սարքերի գալուն, հասնելուն և ավտոմատ, լրիվ ավտոմատ սարքի գալուն։ Ձեռագործ դիզայներական արտադրության միջազգային ստանդարտները վկայում են, որ այս գործում աճող դերակատարում է ստանձնում կարի ավտոմատացումը։ Եթե որևէ գործվածքի 80-ից 90% գործվում է կարի ավտոմատ կամ կիսաավտոմատ մեքենաների միջոցով, ապա բազմակի ավելանում է արտադրողականությունը։ Արտադրանքի միայն 10-ից 20% է վերապահվում ձեռքի ինքնատիպ գործին։ Այն ռիսկը, երբ որ մենք ունենանք պատվեր, բայց չկարողանանք իրականացնել այդ պատվերը, այդ ռիսկը արդեն ճեզոքանում է ավտոմատ սարքի առկայության պարագայում, որը որ արդեն փուլում է և երևի մի քանի ամիսների ընթացքում արդեն կունենանք մեր արտադրամասում ևս մի քանի հատ ապարատ, բոլոր թելերը Իտալիայից են։ Ունենք էքսկլյուզիվ պայմանագիր, որ մենք Հայաստանում միակ ներմուծողն ենք այդ թելերի,
ու այդ էքսկլյուզիվությունը կանում է նրանում, որ մեր արտադրանքը, մեր սվիտերները, մեր հագուստը ոչ միտեղ չես կարա գտնես, այսինքն թե թելերի որակի առումով, թե թելերի գույնի առումով ինքը էքսկլյուզիվ ալնելու ու յուրօրինակ, այսինքն յանը իր այդ էքսկլյուզիվությունը դրանով իսկ ապահովագրել է։ Շատ դժվար է ամենից հետո խոսել կայունացում եւ հոգեբանական վիճակի մասին, բայց իմ կարծիքով եւ մեր խորին համոզմամբ, մեր հիմնադիրների խորին համոզմամբ աշխատանքը եւ տնտեսական զարգացումը կարող է միայն այս ճգնաժամից դուրս գալու հիմնասյուներից մեկը լինել։ Կազմակերպության առաջնային նպատակն է ապահովել տեղահանված կանանց աշխատանքով, աջակցել հոգեբանորեն, դառնալ այն թիկունքը, որի կարիքը զգում է յուրաքանչյուր տեղահանված արցախցի։ Մանկուց եմ սիրել այս աշխատանքը, մանավանդ հելունագործությունը։ Տեղյակ եմ հիմնականում ամեն ինչից, բայց առաջնահերթությունը տվել եմ հելունագործությանը։ Սիրողական աշխատանք էր, մնավ սա առաջին պրոֆեսիոնալ տեղն է, էլի, աշխատավայրն է, մի քիչ այլ է, տարբերվում է այն գործից, ինչ մինչ հիմա արել ենք, բայց հույս ունեմ կհմտանանք, կշարունակենք, կվարպետանանք, մինչ պատերազմը գյուղում էինք, ունենք մեծ տնտեսություն, այգի հիմնականում մշակում էինք այն, սոցապի էջից, Facebook-ի անեջից տեղեկացանք, հետո գտանք հասցեն, գնացինք զրուցեցինք եւ ստացվեց այնպես, իրենք զանգեցին եւ կազմեց խումբ, եկանք այսպես սկսեցինք մեր դասընթացները, որ մի քիչ ստեղծագործականը այդ հենց այն է, ինչ նաև մերն է, ցանկացել ենք, ու նաև բացի դրանից նաև աշխատանք, մանավանդ աշխատանք, որ այս իրավիճակում իհարկե պարտադիր է, որպեսի մարդ չմնա պարապ, հիմնականում, հետո մնացած հարցերը։ Բոլոր ստեղահանված ենք, համարի ամեն շրջանից կանք, երեք հոգի հենց թաղավարտից մենակ, Մատաղիսից, Հադրութից, Շուշիից։ Մեր բոլոր զրույցները հենց մեր բնակավայրերի մասին է թողած, հնարավոր ամեն օր, ամեն պահի խոսում ենք հենց միայն դրա մասին հիմնականում։ Պատերազմը դեռ չի լքել մեզ, երևի երկար ժամանակ կպահանջվի, կամ գուցե հենց այդպես էլ կմնա, չգիտեմ։ Պիտի համբերենք եւ առաջ գնանք, քանի այլ ընտրանք չունենք մեր այսօրվա կարգավիճակում, չի կարելի ընդհանրապես հուսալքված։ Ես մանկավարժում մաթեմատիկայի մասնագետ, Հադրութից եմ, ապրում եմ Հադրութում, բայց Հադրութից 5 կիլոմետր հեռավորության վրա գտնվող գյուղ կա Կարմրակոչ, այնտեղի տարական դպրոցում դեղմ աշխատում։ Գործել, սովորել եմ շուղերով, առաջին անգամ տատիկիս մայրն այն սովորեցել, բավական տատիկը, նա շատ արագ առանցնայելու գործում էր, ես էլ փոքր աղջնակ, երևի 5-6 տարեկան, շուղերը վերցնում էի, մոտը նստում, ասում ինձ էլ սովորեցրու, այդպես էլ սովորեցի, սիրեցի, նենց հետո ասեղնագործություն, շուղեր եւ այլն, ու այդպես սկզբում գործում էի ծնողներիս համար, առաջին գործս պապայիս համար գործեցի, նույնիսկ բրդից թելմանեցի ու գործեցի, հետո երեխաներիս համար, հիմա թոռներիս համար եմ գործում, եւ աղջիկս իր ընկերներից իմացա, որ այսպես ուրեմն նախաձեռնություն կա, ու ներկայաց հատիկին Անուշի մոտ, մեծ սիրով սպասում էի, թե երբ կբացվի այս ձեռնարկությունը, ստեղ ես բավականություն եմ ստանում, ցրվում եմ իմ հոգսերից, իմ մտածմունքներից, առանց աշխատանքի հնարավոր չի, թեկուզ տնից դուրս ես գալիս, ցրվում ես, շփվում ես, գիտես, որ այդ պատահած մենակ քո համար չի, մենակ չես այդ ներվիճակում մի քիչ կարողանաս։ Պրոբլեմների հետ մեկտեղ մենք պիտի կարողանանք գոյատևենք, պիտի ապրենք, պիտի առաջնայինք, հույս ունեմ, որ թեկուզ մի տարուց, երկու տարուց հետո կվերադառնամ իմ Հադրութ,
շատ եմ կարոտում, շատ։ Կորստի ցավ կա այս կանանց աչքերում, բայց լավատեսությունն ավելի շատ է։ Ու հենց այդ լավատեսությունն ու ստեղծարար մարդկանց ներդրումները կարող են ոտքի կանգնեցնել մեր երկիրը։